Ամանորյա տոների կապակցությամբ Ստեփանովանի փոքրիկները առաջին շնորհավորական նվերներ կստանան իրենց վաղեմի բարեկամ Կարապետյանների կողմից։ Նոր տարվա նվերներն ու տաշիր կերդաստանի շնորհավորանքները Ստեփանովան քաղաքի եւ տարածաշրջանի դպրոցների, մանկապարտեզների եւ այլ հաստատությունների փոքրիկներին շտապում փոխանցել Աղաս Իհովանիսյանը։ Տաշիր բարեգործական հիմնադրամի ղեկավարներ Կարեն եւ Սամվել Կարապետյանների, ինչպես նաեւ Կարապետյան ողջ կերդաստանի անունից սրտանց շնորհավորում եմ Ստեփանավան քաղաքի եւ Ստեփանավանի տարածաշրջանի բոլոր մարդկանց, նրանց զավակներին եւ մաղթում եմ, որպեսզի 2012 թվականը յուրաքանչյուր Ստեփանավանցու համար դառնա հույսի, հավատի, հաջողության, բարգավաճման տարի։ Թող լինի այնպես, որ յուրաքանչյուր ընտանիքում իշխեն սերը, իր հասկանալու, ներելու ունակությունը եւ փոխադարձ հարգանքը։ Ես իմ խորին շնորհակալությունն եմ հայտնում այն մարդկանց, ովքեր օրիս բանը պատրաստել են երեխաների նվերները նոր տարվա կապակցությամբ երեխաների եւ նույնիսկ ծնողների կողմից շնորհակալություն եմ հայտնում։ Ուզում եմ Կարապետյանների ընտանիքին շնորհակալություն հայտնել առատաձեռն լինելու համար եւ իրենք ցանկացած առիթով, ցանկացած տոնակատարության լինի դա նոր տարի, ուսուցչի տոն, մարտի 8, բոլոր առումներով հիշում են, ասենք որ կան դպրոցները, կան երեխաները, կան մանկավարժական կոլեկտիվը, խորին շնորհակալություն իրենց։ Տաշիր բարեգործական հիմնադրամն այս տարին լայնել է տարեմուտի շնորհավորանքների շրջանակը։ Տոնական նվերներ կստանան նաև Շիրակի, Տավուշի, Երևանի, ինչպես նաև Ջավախքի փոքրիկները, ընդհանուր թվով շուրջ 50,000 երեխա։ Ասեմ, որ ամանորյա նվեր գներ ամսու 20-ին ուղարկվեց Ջավախք։ Այդ նվերների քանակը 10,000-ից անցնում էր, եւ գիտեք, Ջավախքը չնայած Հայաստանի այս Հայաստանից փոխված նրա մի մասը, որը չնայած Նախճևան չի եւ Ղարաբաղ չի, բայց դարձյալ ունի հայապապանության, հայ մշակույթի պապանման իր խնդիրները, եւ շատ կարեւոր է, որ ջավախեցին զգա, որ Հայաստանում մայրարենիքում իրեն չեն մոռացել։ Հուսանք, որ ամանորյա տոների կապակցությամբ փոքրիկներին ուղարկված Կարապետյանների նվերներին կավելանան նաեւ Ձմեռ Պապիկի նվերներն ու բարեմաղթանքները, ամբողջացնելով փոքրիկների հեքիաթային գեղեցիկ տրամադրությունը։ Արմինե Բալայան, Ասկան Ժմկրտչյան, Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերություն, Լուրեր։